Իսրայելի ժողովուրդը հավաքվեց Երուսաղեմի նոր պարիսպների մոտ։ Մարդիկ խնդրեցին, որ Եզրասը Աստծու խոսքից մի բան կարդա։ Նա սկսեց բարձրաձայն կարդալ. «Փառաբանեք Տիրոջը, նա մեր մեծ Աստվածն է։ Եթե մենք հնազանդվենք նրան, երջանիկ կապրենք»։ Աստծու խոսքը լսելիս մի քանիսն արտասվում էին։ Նրանք գիտեին, որ Աստծու առջև սխալ են գործել և հիմա ամաչում էին։ «Մի լացեք», ասաց Եզրասը, «հիմա դուք հասկացաք Աստծու խոսքը և ամեն բան լավ կլինի»։ Վաղուց մարդիկ Աստծու խոսքը չէին լսել։ Դրա համար Եզրասը 7 օր շարունակ կանգնած էր քաղաքի պարիսպների մոտ և կարդում էր։ Հետո բոլորը Աստծուն շնորհակալություն հայտնեցին օգնության համար։ Ժողովուրդը խոստացավ. «Հիմա մենք կլսենք Աստծու խոսքը և կվարվենք ըստ նրա պատվիրանների։ Նրա խոսքը մեզ կերջանկացնի»։